Գյումրի համայնքի ղեկավարի պաշտոնակատար Սարիկ Մինասյանն այսօր աշխատանքային այցով եղել է Գյումրի համայնքի Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի մանկապատանեկան դպրոցում։ Այստեղ համայնքի ղեկավարի պաշտոնակատարը նախ շրջել է դասասենյակներով, ապա տնօրենության հետ քննարկել առկա խնդիրները։ Դեռևս անցած տարվանից սկսել էի շրջայցերը մեր համայնքապետարանի ենթակայության կառույցներ, սպորտ դպրոցներ, հովակներ, որտեղ որ չէի հասցրել, փորձում ենք այս տարի լինել, հասկանալ ինչպիսի խնդիրներ կան։ Շինությունը մերը չի, համայնքապատկան չի, քանի որ մերը չի, հնարավոր չի կազմակերպել գազի, էլեկտրաէներգիայի հարցերը լուծել, այսպես ինչ որ տնական լուծումներով, հա, ի պատիվ մեր տնօրինությանը կարողացել են այդ հարցը լուծել։ Հիմնականում ջեռուցման խնդիրն էր, այլ խնդիր չկա։ Նշենք, որ Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի մանկապատանեկան դպրոցը գործում է 2009 թվականից։ Բազմաթիվ հաղթանակներ է բերել Գյումրի ու Հայաստան։ Ունեցել ենք բազմաթիվ եւ ունենք լավ երեխաներ, արդյունքները։ Եվրոպայի չեմպիոնը նույնպես եղել է այս դպրոցից։ Համայնքի ղեկավարի պաշտոնակատարը ինքն եղավ այստեղ, ծանոթացավ խնդիրներին։ Հուսով եմ լուծում կտրվի տարածքի հարցին եւ ավելի լավ արդյունքներով եւ ավելի մարզիչները եռանդուն կաշխատեն, ավելի լավ արդյունքներ կտանք։ Սարիկ Մինասյանն իր հերթին ընդգծում է այն գլխավոր խնդիրը, որը շարունակում է մնալ այս դպրոցի դեպքում։ Դա համայնքապատկան տարածք ունենալն է, որը հիմնադրման օրվանից ունեցել է դպրոցը։ Այդ խնդիրը կլուծվի սուբվենցիոն ծրագրով, նշում է համայնքի ղեկավարի պաշտոնակատարը։ Նախագծման աշխատանքները վերջացել են, պատրաստվում են կառուցել մեր համայնքապատկան շախմատի դպրոցը, էլի այստեղ 58 Անի թաղամասում, ինչպես մեզ վստահեցրին եւ տնօրենը եւ մեր սպորտի բաժնի պետը մեր Ղազարյանը, թաղում շատ տարածված է, պահանջարկը մեծ է, մենք էլ ամեն ինչ պիտի անենք, որ մեր երեխաների համար ստեղծենք հարմարավետ, ջեռուցվող, լուսավոր, գեղեցիկ լավ պայմաններ։ Շուրջ 190 երեխաներ են հաճախում Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի մանկապատանեկան դպրոց, մասնավորապես Գյումրու Անի եւ Մուշ թաղամասերից։ Դպրոցի աշխատակազմի խոսքով նոր տարածքը աշխատանքի որակի բարելավման ուղղությամբ իր նշանակությունը կունենա։ Դե կարծում եմ էլ ավելի կլավացնի մեր մարզումային պրոցեսը, որովհետև նոր շենքում բնականաբար հիմա էլ շատ դժգոհ չենք, բայց պայմանները բնականաբար ավելի լավ կլինեն այնտեղ։ Առաջիկայում նոր մրցումներն են, որոնց պատրաստվում են մեծ աշխատասիրությամբ։ Պարապեմ կլիկը ու մրցման սակ կրեմ ու դառնամ Հայաստանի Հանրապետության չեմպիոն։ Սիրով գալիս եմ շախմատի, պարապում եւ ուզում եմ լավագույն չեմպիոններից մեկը լինել։ Նշենք, որ համայնքի ղեկավարի պաշտոնակատար Սարիկ Մինասյանի այցերը համայնքապատկան մարզական կենտրոններ կլինեն շարունակական։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։